Լոռու մարզի Գեղասար համայնքում խնդիրներն այնքան էլ շատ չեն, նշեց համայնքի ղեկավարը։ Գյուղում 940 բնակիչ եւ 307 տնտեսություն կա։ Գլխավոր խնդիրը խմելու ջրի սակավությունն է, ճանապարհներն անբարեկարգ են։ Ֆրոկման ջրի հետ կապված խնդիր չկա։ Գյուղը գազաֆիկացված է ոչ ամբողջությամբ, դպրոցը ջեռուցվում է գազով։ Նախադպրոցական ուսումնական հաստատություն չկա։ Խնդիրներ կան, ջրի խնդիրն է եւ ճանապարհները։ Ուրիշ այդքան բարդ խնդիրներ չունենք, եթե ճանապարհներն ու ջրի խնդիրը լինի, մեզ ոչ բան է պետք։ Ամենաբարդ խնդիրը դա է, ջուր եւ ճանապարհ։ Մնացածը ինչ լինելու է։ Մենք ամեն ինչով յուրաքանչյուրը կապրենք, բայց այդ երկու խնդիրը մեզ հուզում է, այո։ Գեղասարում կա համայնքային կենտրոն, որտեղ անցկացվում են միջոցառումներ։ Փողոցներում լուսավորվածության խնդիրը լուծված է։ Անի Հարությունյան, Մոլորակ։